Ընդունող վարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է Հայաստանում Արժույթի միջազգային հիմնադրամի մշտական ներկայացուցիչ Մեհդի Ռայսին։ Զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային զարգացումների ֆոնին Հայաստանի տնտեսության և ֆինանսական համակարգի կայունությանն ուղղված կառավարության ջանքերը և հնարավոր միջոցառումները։ Մտքեր են փոխանակվել նաև առանցքային ոլորտներում կառավարության նախանշած բարեփոխումների շուրջ։ Իմքայլը բարեգործական հիմնադրամն ու աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը համագործակցության հուշագիր են կնքել, որի նպատակն է համատեղել ջանքերը Շիրակի մարզում բնակվող 44-օրյա պատերազմի հետևանքով հաշմանդամություն ձեռք բերած զինվորների կարիքների գնահատման, մասնագիտական կողմնորոշման և զբաղվածության ապահովման աշխատանքների իրականացման շուրջ։ Հիմնադրամը հետ այսու իրագործելու է մարդկային կապիտալի զարգացման ծրագրեր բացառապես, և այս համատեքստում մենք որոշեցինք, որ ծրագրերից մեկը նաև վերաբերելու է 44-օրյա պատերազմին մասնակցած մեր հերոսներին։ Նախատեսում են մարզում կազմակերպել տեղեկատվական հանդիպումներ և կարիերայի ուղղորդման ճամբարներ, որոնք կխթանեն աշխատելու ցանկությունն ու կակտիվացնեն նրանց կապը գործատուների հետ։ Մի կողմից մենք փորձում ենք հասկանալ ամբողջ Շիրակի մարզի տնտեսական կարողությունները, կարիքները, արկաթափուր հաստիքները, ինչպես նաև պետական ապարատում, մյուս կողմից մասնագետների ներգրավմամբ մենք աշխատանք ենք իրականացնում ուղիղ հենց պատերազմի մասնակցած մեր տղաների հետ։ Վիրավորում ստացած և հաշմանդամություն ձեռք բերած ավելի քան 1000 մասնակից, ինչպես նաև նրանց ընտանիքի անդամներ հնարավորություն են ունեցել մասնակցել այդ ծրագրերին, ինչպես նաև ապահովել զբաղվածությամբ։ Ապրիլի 1-ից հատվածաբար նորոգվում է Ազատության պողոտա Դավիթ անհաղթ ճանապարհային հանգույցը, սա նորոգման 4 ամսյա շինաշխատանքների առաջին փուլն է, որպես այլընտրանք առաջարկվում է երթևեկել Ազատություն Սուրենյան փողոցներով, երկրորդ փուլով հաջորդ ամիս կսկսեն նորոգել Կոմիտաս Ազատության պողոտա դեպի հաղթանակ զբոսայգի ուղղությունը, երրորդ փուլում Դավիթ անհաղթից դեպի Ազատության պողոտա նախկին Ռայկոմի ուղությամբ և 4-րդ փուլով Ազատության պողոտայից դեպի Կոմիտաս ուղությունը։ Անհրաժեշտություն է առաջացել իրականացնել ջրամեկուսացման աշխատանքներ, քանի որ նախկինում արդեն բոլորս երևի թե տեսել ենք, կար ջրի ներթափանցում դեպի ներքև։ Նորոգման համար ծախսելու են 139 միլիոն դրամ։ Ջրամեկուսացումից հետո հետիոտնային անցումում ամբողջովին կփոխարինվի սալապատումը, էլեկտրական համակարգը կտեղադրեն LED լուսավորություն։ Ամբողջովին փոխվելու է նաև անցումների մուտքերի ջրընդունիչ համակարգը։ M3 ավտոճանապարհի Լուսագյուղ Երասխահուն հատվածի կամրջի վնասման պատճառով արդեն մի քանի օր է Արմավիրի մարզի տվյալ հատվածում երթևեկը դժվարացել է։ 60-ականներին կառուցած ու քայքայված կամուրջը օրեր առաջ ճաք է տվել։ Փրկարարները սահմանազատել են տարածքը, փակել կամուրջի վնասված հատվածը, ծանրաբեռնվածությունը թողնելով անվնաս հատվածին, բայց քանի որ մեքենաների շարժն այս ճանապարհին չափազանց ակտիվ է, անվտանգության համար բացել են նաև վնասված կամրջին կից 80-ականներին կառուցված ու երբևէ չշահագործված երկրորդ կամուրջը։ Մարզի ղեկավարությունը վթարային կամուրջն ամրացնելու խնդրանքով դեռ ամիսներ առաջ դիմել էր տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն։ Այն հրատապության կարգով ընդգրկվել է ընթացիկ տարվա հիմնանորոգման ծրագրում։ Ճանապարհը մարդատար ավտոմեքենաների համար անցանելի է, իսկ բեռնատարների համար առաջարկվում է նշված ճանապարհահատվածը շրջանցել ակնաշեն, գայ, մեծամոր, ջրառատ այլ ընտրանքային ավտոճանապարհով։ Իջևան խոշորացված համայնքի դիտավան բնակավայրի ինտենսիվ այգիներն արդեն ծաղկել են։ Առաջում տեսքը լավն ա, դե։ Հուսանք, որ լավ կլինի։ Նախկինում այս տարածքում ծխախոտ էին մշակում, մոտ 1.5 հեկտար հոնի այգին հիմնել են 2018-ին, առաջին բերքը ստացել 2020-ին 200 կիլոգրամ։ Սա ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցությամբ դիտավանում հիմնված այգիներից է։ Շահառու 8 ընտանիքների սեփական հողատարածքում ինտենսիվ այգի հիմնելու համար տրամադրվել են արքայան արինջի, ընկուզենու և հոնի տնկիներ ցանկապատման շինանյութ։ Ընդհանուր առմամբ 18 թվականին հիմնվել է 7.2 հեկտար այգի ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից, որից 1.6 հեկտարը հոնայեղել, 2.2 հեկտարը արքայան արինչ կարալյոգ և 3.3 հեկտարը ընկուզեն։ Այգետերերը եղանակային կանխատեսումներին են հետևում և ասում, եթե բարենպաստ եղանակ լինի, լավ բերք կարելի ակնկալել, նաև մտածում են այգին ապահովագրելու մասին։ Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից տեղեկացնում են, որ այս ամսվա կենսաթոշակների վճարման գործընթացը կսկսվի ապրիլի 4-ից։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները նվազել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հունիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.85%-ով եւ կազմել բարելի դիմաց $103.82։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի մայիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն էժանացել են 1.14%-ով եւ կազմել բարելի դիմաց $99.14։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ապրիլի 1-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 484 դրամ 78 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 536 դրամ 26 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 5 դրամ 81 լումա։